Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղիղ եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ, եւ շատ տագնապալի լուրեր ենք մենք ստանում, հատկապես Պակիստանից, որտեղ շոկից մահացածների թիվը արդեն 750-ից անցնում է, Հայաստանը նույնպես շոկ երկիր է, մեր շոկերը դեռ չեն սկսվել այն ինչ որ մենք ունենում ենք ամառներով, եւ ես որոշեցի, որ այսօր անդրադառնանք այդ թեման մեր մասնագետներն են այսօր իմա բժշկական կենտրոնի սրտաբան բժշկական գիտությունների տեխնացու Ալեքսանդր Արուստամյանը իմա բժշկական կենտրոնի սոնոգրաֆիստ Մերի Հովսեփյանը բարև ձեզ կոլեգաներ առաջի հարցը ձեզ բժիշկ Ալեքսանդր ասացեք խնդրեմ շոկից երբ որ մարդը մահանում է ինքը ինչից է մահանում մահվան պատճառը ո՞րն է Որը իրականում շոկից մահանալու պատճառները դրանք իրենց ներկայացնում են պատճառների համալիր, որովհետև մի քանի փուլերով է տեղի ունենում այդ լետալ իսխոդը, առաջին դեպքում ուրեմն տեղի ունենում ջրազրկում, ամենակարևորը։ Ջրազրկման հետևանքով օրգանիզմ այդ շոկի հետևանքով տեղի ունենում գոլորշիացում, հեղուկի դուրս բերում, գեր դուրս բերում, գեր գոլորշիացում, որի հետևանքով տեղի ունենում հիպովոլեմիա, այսինքն արյան քանակի պակասում ջրազրկման հաշվին։ Այդ ժամանակ տեղի ունենում ճշմարան զարկերակային ճշմարան անկում։ Որի միջոցով նաև ջրազերկման միջոցով դուրս են գալիս օրգանիզմից այնպիսի պիտանի միկրոէլեմենտներ, ինչպիսիք են կալին, նատրին, մագնին, որոնք ապահովում են սրտամկանի կծկողականությունը, նյարդային համակարգի ճիշտ աշխատանքը։ Եվ երկրորդ դեպքը կարելի է քննարկել, երբ որ երկար ժամանակ մարդիկ մնում են ուղիղ արևի ճառագայթների տակ, այդ ժամանակ է տեղի ունենում ուլտրամանուշակագույն ճառագայթների գեր դոզավորում, որն էլ ազդում է գլխուղեղի առաջացման մենք ասում ենք, գերվային հարված է լինում, դա դրա մասին խոսում ենք, երբ որ մարդը իրոք երկար ժամանակ մնացել էր ուղիղ արևի ճառագայթների տակ։ Բայց երբ որ խոսում ենք նրա մասին, որ ջերմաստիճանը 47 է, ամբողջ ամենտեղ, մենք պետք է հասկանանք, որ մարդը ուր ուզում է պահկվել, ուր ուզում է մտնել, միևնույնն է շատ-շատ բարձր ջերմաստիճան, ինքն անվերջ քրտնում է, կորցնում է ջուրը իրեն հետ ձեր ասած տարերը եւ այդպես է լինում։ Ըստ երևույթին նման մարդիկ երևի ոչ ամենաառողջներն են, օրինակ որ հիվանդությունները նախորոք որ մարդը ունի կարող են նպաստել, որ իրենց մոտ նման զարգացումները ավելի դառնան հնարավոր։ Ուրեմն բոլոր սիրտանոթային համակարգի հիվանդությունները, ինչպես նաև գլխուղեղի արյան շրջանառության հիվանդությունները, հորմոնալ համակարգի հետ կապված հիվանդությունները, բոլորը շատ զգայուն են գեր արևի գեր դոզավորման ուլտրամանուշակագույն ճառագայթերի, ինչպես նաև ջրազրկումներին։ Այդ իսկ պատճառով այդ խմբում գտնվող ռիսկի խմբում գտնվող բոլոր հիվանդները, ինչպես նաև շաքարային դիաբետի հիվանդները, գերճնշում ու զարկերակային գերճնշում ունեցող հիվանդները, նրանք բոլորը հակված ունեն դեպի այդ ռիսկի գործոնին ենթարկվելու։ Այսինքն, եթե մի խումբ մարդիկ, որտեղ հավաքված լինեն եւ մեջը լինի սիրտանոթային համակարգի հետ կապված հիվանդներ եւ առողջ մարդիկ լինեն, ապա հակվածությունը մեծ է, որ սիրտանոթային համակարգով տարապող մարդիկ ավելի շուտ կընկնեն այդ հիվանդության տակ, այդ դոզավորման տակ։ Այն սրտաբանական հիվանդները, որոնց մենք անվանում ենք սրտային անբավարարություն, նրանք էլ են լուրջ ռիսկի խումբ, չէ՞ երևի։ Իհարկե։ Հենց այդ սիրտանոթային համակարգի հետ կապված խնդիրներ, որ նշեցինք, ուրեմն դրանք բացի սրտամկանի ինֆարկտ տարած հիվանդների մասին է խոսքը, իշեմիկ հիվանդների, այնպես ինչպես նաև սրտային անբավարարությունների ժամանակ, անոթային անբավարարությունների ժամանակ, վարիկոզի, գլխուղեղի արյան շրջանառության խանգարումներով մարդկանց դրա համար նախապես ավելի լավ է որպես խորուրդ պրոֆիլակտիկ միշտ է շոկերին, քանի որ դեռ ամառը մեր առջև է, շոկերին խորուրդ կտանք, որ միշտ գտնել հովտեղ, դա կլինի կոնդիցիոներ։ Խորուրդներին եկեք անդրադառնանք մի քիչ ուշ, ես բժշկուի Մերիին եմ ուզում հարց տալ, բժշկուի ասացեք խնդրեմ, այ դուք ձերքի տակ ունեք շատ ստույգ մեթոդ, որով դուք կարողանում եք որոշել որոշ պարամետրներ սրտի աշխատանքի, անոթների եւ այլն։
այդ ինչ որ ասած բժիշկ Արուստամյանը, որ սրտային անբավարարությունը օրինակ, միգուցե մարդը ինքը չի մտածում, որ ինքը ունի սրտային անբավարարություն, որտեղ ապրում է հանգիստ կյանքով, ինքը ոչ միտեղ չի վազում, ոչ մի ծանրաբեռնվածություն չունի եւ հանգիստ ժամանակ իր աշխատանքը սրտի հերիքում է, չէ՞ իրեն։ Այնուամենայնիվ հենց այդ մարդու մոտ, եթե այդպիսի շոկ սիտուացիայում ինքը հայտնվի, կարող են արդեն սկսվել երևույթները։ Այ ասացեք, եթե ձեզ մոտ գալիս է նման պացիենտ, ինչ կարող եք դուք տեսնել, օրինակ իրեն սրտի էխոն, այսպես ասենք, սրտի սոնոգրաֆիան անելուց, ինչ կարող եք տեսնել, որը կասի, որ ինքը հենց այդ ռիսկի խումբն է։ Նախ նշենք, որ սրտային անբավարարությանը կարող են բերել մի շարք հիվանդություններ, որոնց թվին են պատկանում սրտի իշեմիկ հիվանդությունը, զարկերակային հիպերտենզիան, բնածին ձեռքբերովի առատները, շաքարային դիաբետը, կարդիոմիոպաթիաները, որոնք… Եկեք հիմա մի հատ տարբերենք, մենք շատ ժամանակ, երբ որ ասում են սրտային անբավարարություն, որոշ մարդիկ կարծում են, թե խոսքը գնում է անոթային անբավարարության մասին, այսինքն հենց իշեմիայի մասին։ Այ ի՞նչն է սրտային անբավարարություն, որ ասում ենք, ի՞նչ է դա նշանակում։ Այո, մենք ի նկատի ունենք սրտամկանի կծկողականության իջեցումը, որը եւ տեսնում ենք սրտի ուլտրաձայնային հետազոտության ժամանակ։ Ունենք դիաստոլիկ եւ սիստոլիկ ֆունկցիա։ Սրտային անբավարարության ժամանակ կծկողականությունը իջնում է գլոբալ, որի հետևանքով արտամղումը նույնպես իջնում է, օրգան համակարգերը, հյուսվածքները չեն ստանում բավարար քանակությամբ թթվածին եւ տեղի ունենում անբավարար հիպոքսիա, անբավարար թթվածնաքաղց, որը իր հերթին ավելի բարդ ժամանակներում կարող է բերել այտուցների զարգացմանը, այսինքն հեղուկը կուտակվում է փափուկ հյուսվածքներում եւ հիվանդը գագաթվում է այտուցներից, ոտքերի ցավերից։ Ինչպես է լինում, որ դուք սոնոգրաֆիայի ժամանակ այդ ամեն ինչը տեսնում եք, ինչն եք դուք տեսնում։ Մենք տարբերում ենք գլոբալ կծկողականություն եւ լոկալ։ Գլոբալ կծկողականությունը դա ընդհանուր կծկողականության իջեցումն է, որը եւ նշանակում է սիստոլիկ կծկողականությունը մեր իջածը, տվյալ հիվանդը ունի անբավարար աշխատանք սրտի։ Եվ ինչպես նաև փականային անբավարարություններ, եթե այդ պահին ինքը հեվոց չունի եւ հանգիստ եկել է, այո, նրա ֆրակցիան, հա, արտամղումը կարող է իջած լինել, բայց նա դեռ չնկատի այդ ամենը, նկատի շատ ծանր աշխատանք կատարելից, որոշակի հեվոց կամ աստիճաններ բարձրանալուց մի քանի հարկ, այդ դեպքում դա սկսվող սրտային անբավարարությունն է, որը մեզ թույլ է տալիս գնահատել սրտի ուլտրաձայնային հետազոտությունը, արդյոք կա թե բացակայում է։ Ճիշտ Արուստամյան, ի՞նչ կարծիքի եք, օրինակ եթե մենք առաջարկենք մեր հեռուստադիտողներին, ովքեր որ այնուամենայնիվ զգում են, որ մի քիչ ծանրաբեռնության ժամանակ աստիճաններով բարձրանալուց իրենք այդ հեվոցը արսկսել են ունենալ, որտեղ միգուցե մարդը ժամանակին հանգիստ մի 7-8 հարկ բարձրանում էր, հիմա զգում է, որ երրորդ հարկի վրա արդեն իրեն մոտ այդ ամեն ինչը։ Դուք խորհուրդ կտայիք, որ իրենք անցնեին քննությունը էխո սրտի սոնոգրաֆիան, որ արդեն ինչ-որ թվեր ձեռքին ունենա, ինչը դուք թվեր եք տալիս, ասենք թե այսքան արտամողումը ստանում եք թվի ձևով, հաստությունը պատի, ճիշտ է։ Ուրեմն եկեք չմոռանանք, որ գոյություն ունի նաև այդ տարբերակի համար, գոյություն ունի նաև իշեմիկ հիվանդությունը, դրա համար ամենայն դեպս ճիշտ է կատարել էլեկտրոսրտագրություն, էխոսրտագրություն, որպեսզի նախ դիֆերենցենք, թե ինչ պատճառով է այդ հեվոցը առաջանում աստիճան բարձրանալուց, իսկ դրանից հետո արդեն կշարունակենք այլ հետազոտությունները համապատասխան ախտորոշմամբ։ Ինչ կտա ձեզ որպես սրտաբանի, եթե մարդիկ թեկուս ասենք ուղղակի սկրինինգի ձևով անցնեն սոնոգրաֆիան սրտի եւ դուք տեսնեք, որ մարդը չնայած դա շատ արտահայտված գանգատներ չունի, բայց ինքը այդ ռիսկի խմբի մեջ է։ Այ օրինակ կանեք, օրինակ թեմայի մեջ ասեմ, քանի որ ոսկը գնաց հենց շոկերից, ասեմ, որ եթե կատարվում է էխոսրտագրություն կամ էլեկտրոսրտագրություն, հենց այդ ժամանակ էլ կարող է երևալ մարդու հակվածությունը այս կամ այն երևույթին, հանձինը շոկի, քանի որ խոսքը գնում է շոկի մասին։ Այսինքն, եթե կատարվում է էխոսրտագրություն եւ իհայտ է գալիս, որ տվյալ անձնավորության մոտ գոյություն ունի սրտամկանի կծկողականության ուժի անկում, առանց այն էլ ուստի նա հակված կլինի շատ, որ շոկից նա պիտի խուսափի, այսինքն նրա մոտ առավել եւս քիչնի կծկողականության ուժը, եթե նա ուշադրությունը հատուկ է պետք դարձնել, որտեւ ինքը հենց առաջիններից կարող է լինել, որը շատ այդ տեսակի եղանակից, շոկի եղանակից դժի։ Մի հարց էլ, բժիշկ Արուստամյան, անոթների մասին էլ ենք խոսում, չէ՞,
եւ ասացիք, որ ուղեղի անոթների շրջանառության խանգարումներ կարող են լինել ծայրանդամների, ինչ է լինում անոթների հետ, ինչ է տեղի ունենում անոթների հետ, տեղի ունեն նյութափոխանակության խանգարում, այնքանի որ նշեցի միկրոէլեմենտերի հարաբերության խանգարումը, այսինքն տեղի ունենում օսմոտիկ ճնշման խանգարում, այդ ժամանակ այդ կալի նատրի մագնի միկրոէլեմենտերի խանգարումը ժամանակ լինում է օսմոտիկ ճնշման խանգարում, որի հետևանքով առաջանում է նաև սպիտակուցային ճնշման խանգարում եւ հեղուկը արյան մեջից մզվում է դեպի արտաբջջային հեղուկ, որն էլ հենց կոչվում է այտուց իրենց ներկայացնում, ճիշտ գոյություն ունեն այլ լիմֆոստազներ, դրանք ավշային համակարգի մեխանիզմներն են, հենց այդ այտուցները, որոնք կարող են առաջանալ նաև սրտային անբավարարության ժամանակ, որոնք կրկին իրենց հերթին ևս բերում են էլի սրտային անբավարարության, այսինքն այտուցների հետևանքով ևս բարթանում է սրտային անբավարարության, այսինքն արյան հետ վերադարձը դեպի սիրտ, սիրտը սկսում է իր ուժից ավելի փորձել կծկվել, դրա հետևանքով ինքը և ուժասպառ լինում, այսինքն իր ռեզերվների հաշվին է աշխատում, դրա հետևանքով ևս առաջանում են արդեն սրտի սնուցման լուրջ խանգարումներ, դիլատացիաներ, հիպերտրոֆիաներ։ Հիշում Մերի, այ ասած եք անոթների տեսակետից ինչ եք դուք հետո, ես գիտեմ որ դու դուպլեքս հետազոտություն եք անում, այ ինչ եք դուք տեսնում նման հիվանդների մոտ, ինչ կտեսնեք։ Նախ նշենք որ այտուցները կարող են զարգանալ ինչպես սիրտանոթային համակարգի ախտարման ժամանակ, այնպես էլ երակների վարիկոզ լայնացման ժամանակ, այս դեպքում դուպլեքս հետազոտությունը մեզ թույլ է տալիս դիֆերենցելու նման խնդիրների զարգացումը, եթե ունենք երակների հետ խնդիր վարիկոզ լայնացում, իհարկե առաջանում են կանգային երևույթներ փականների անբավարար աշխատանքի հետևանքով, որը ևս կարող է բերել այտուցների զարգացմանը։ Դուպլեքս հետազոտությունը մեզ հնարավորություն է տալիս գնահատելու արյան հոսքերի արագությունը եւ պատերի ախտահարումը մի շարք հիվանդությունների ժամանակ։ Դիֆերենցելու համար շատ ճիշտ մեթոդ է դուպլեքս հետազոտությունը։ Ինչքան հետաքրքիր իրավիճակ է, մի կողմից ջրազրկում, մյուս կողմից այտուցներ, հա, նույն մարդու մոտ։ Ժիշկա Ռուսամյան, իսկ կոգնի, օրինակ, եթե ջրազրկում է, ի՞նչն է խանգարում, մարդը ջուր խմի։ Ինչ-ինչն է խանգարում։ Ոչին բան է, ինչի՞ չեն խմում։ Դուրս է գալիս դա, որ նա ջրազրկման հետևանքով, այսինքն իրեն չհետևելու հետևանքով էլ է տեղ ունեցել այդ գեր ջրազրկումը։ Եվ ի՞նչ պարտադիր չի, որ ջուրը սառը լինի, չէ՞, երևի։ Պարտադիր չէ, ընդհանրապես ջուրը պետք է ջուր օգտագործել, որպեսզի այդ բալանսը ապահովվի արյան շրջանառության։ Այդ կապակցությամբ, սիրելի բարեկամներ, ես կուզենայի ասել, որ այդ սառը ջրի խնդիրը, որը մենք շատ ժամանակ ուղակի առաջահերթ ենք, դա ընդհանրապես նշանակություն չունի, որովհետև այդ ջրի մոլեկուլները, որոնք արդեն պետք է հայտնվեն արյան մեջ, ճիշտ չեմ ասում, ճիշտ, իրենք մեկը արդեն լինում են 36.6 աստիճան, այդ պահին դա է։ Ավելացնեմ, որ սառը ջրի դեպքում, սառը ջրի դեպքում նույնիսկ գոլոշիացումը ավելի է մեծանում խմելուց հետո, դրա համար խորհուրդ է տրվում խմել սենյակային ջերմաստիճանի, ուղղակի այդ սառը հաճույքի համար է։ Լավ, եղավ, հարգելի կոլեգաներ, եկեք մենք ընդհատվենք։ Սիրելի բարեկամներ, դուք տեսնում եք մեր տաղավարում մասնագետները, սրտաբան, սոնոգրաֆիստ, էլի սրտաբանական պրոֆիլ ունեցող, եւ դուք կարող եք արդեն ձեր հարցերը ձևավորել, պարտադիր չի ամեն մեկը շոկի մասին հարցնի, դրա մասին մենք այսպես թե այնպես կխոսենք, բայց սրտաբան է այստեղ, խնդրեմ արդեն նախապատրաստեք ձեր հարցերը, իսկ հիմա գնանք գովազդի։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է իմա բժշկական կենտրոնի սրտաբան Ալեքսանդր Արուստամյանը, բժշկական գիտությունների թեկնածու եւ իմա բժշկական կենտրոնի սոնոգրաֆիստ Մերի Հովսեփյանը, մենք խոսում ենք շոկի մասին, սրտային անբավարարության եւ ունենք զանգ, լսում ենք։ Բարև ձեզ։ Մի քիչ ավելի բարձր կարող եք խոսել դուք։ Հա, ուզում եմ ասել, որ ամուսինս է, մի 10 տարի է սրտի շոկի անբավարարություն ունի։ Բժիշկ հիվանդանոց պարկումա, նշանակում են մեզ ամու, հետով կապիլնիցա են նշանակում, դուրս ա գալի, միշտապատ պարկումա գալիսա, հետով հիմա էլ բժիշկ, որ դուրս ա գրվում հիվանդանոցից, տալիսա մենակ մեզ ամու, օրի մեջ խմի, տապտոպրիլ, առավոտները, մեկ էլ էգիլոպ, հիմա ես չեմ անում, շատ էլ նիհարում ա այդ ամուսինս, ես որ մեզ ամուղը տալիս եմ, մեզ ամուղից հետո տալիս եմ դերասպիրոն ախմամ, թվարոգ եմ տարում, որ գիտեմ, որ կալից գնում ա, չէ, ինքը մեզ ամուղ հետ գնում ա, հիմա ես չեմ անում, իսկ դեղ կարելի ա տալ,
իրանը, որ այդքան շատ սատանի հարի, մենակ փոսփորներն ա մնացել։ Միշկ Արուստամյան, մենք միշտ այսպես ենք չեն ընդունում, ոչ թե հարց եղավ, ասենք, այդ մարդը եկավ, որը ունի այդ նման տեսակի անամնես, դու ձեր գործողությունները ոնց ինչպես կլինի։ Այ որ դոկտոր Դավիթյան, այ ոնց որ գար, ինձ թվում է ավելի ճիշտ կլիներ, որովհետև երբ որ գալիս են, նախ գալիս են կամ կատարվում է հետազոտություն, կամ գալիս են արդեն կատարած հետազոտությունները եւ որոշում է թե ինչ տիպի անբավարարություն է, որ հատվածի անբավարարությունը։ Ամեն դեպքում այսքան ինֆորմացիան քիչ է, չէ՞։ Իհարկե քիչ է, որովհետև մենք չունենք նախ սրտային անբավարարության ծավալը։ Չունենք թե որ դասի ըստ նյույորքյան համակարգման որ դասի անբավարարության սրտային անբավարարությունը այստեղ անելու։ Այո, այստեղ հենց կակրած մերի գործ էր լինելու, կատարվելու էր էխոսրտագրություն եւ որոշվել էր նախ արտամաղման ծավալը, որպեսզի որոշենք այլ ինչ դեղամիջոցներ կարելի է, միգուցե գլիկոզետների միջոցով բարձրացնենք արտամաղման ծավալը, կատարվելու էր լաբորատոր հետազոտություն, որպեսզի ճշտվեր այդ, որ ասում էր մեր հարգարժան Տիկինը, թե դուրս են գալիս միկրոէլեմենտները եւ նա օգտագործում է տվորը, բան իրականում ազնվորությունը ասում։ Իրականում դուրս են գալիս կալին նատրին ավելի շատ, իսկ տվորի մեջ ավելի շատ կալցին է։ Կալի նատրի դեպքում, երբ որ նշանակված է վերոշպրոն, նա արդեն իսկ պահպանվում է կալի նատրին, այս բժիշկները, որոնք նշանակել են, դա հաշվի առել են եւ իր օրգանիզմից կալի նատրին դուրս չի գալիս, պահպանվում է։ Այս դեպքում ուղղակի խորհուրդ կտամ չհուսահատվել, այդ նիհարումը կապշունի կարող է կապ ունենա հենց կակրաս ջազերկման ֆոնի վրա, այլ ոչ թե դեղամիջոցային, այլ շոկերի հետ կապված, ավելի օգտագործեն հեղուկներ, մի քիչ ու հեղուկները սրտային անբավարարության ժամանակ այդքան էլ մեծ քանակի տեղին չեն, դրա համար օգտագործում է քիչ քանակի ու ուղղակի հաճախակի, միչեվ որ կայցելի բժշկի։ Եղավ, զանգունենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շնորհակալ եմ հայտնում մեր բժիշկներին, մանավանդ ձեզ, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն։ Ես ձեզ աղջիկաս չեմալ զրասեցի, ես հարց ունեմ մեր բժիշկներին, ես ուզում շնորհակալություն հայտնեմ, որի աղջիկաս, որ շնչարթունը փակվում էր, չէր կարող շնչել, դու ուղարկեցիք ինձ Ռուզանա Հակոբյանի մոտ, հիշեցիք դուք, հա՞։ Սիրելի հեռուստատու, խնդրում եմ էլի, հիմա հարց տվեք մեր բժիշկներին, մի եթերային ժամանակը չեք պատկերացնում, ինչ արագ է գնում։ Հա, հա։ Անդրեա գուսամ հատում շնորհակալությունս։ Հիմա հարցը տամ մեր բժիշկներին։ Այո։ Ուրեմն ես 98-ին ցեզ վիրատել եմ, 98 թվականին։ Հա։ Ինձ վիրատել է հրայրը։ Հա։ Դրանից հետո ես 10 տարի լիարժեք ապրել եմ, շատ լավ եմ ապրել։ Այո։ Հետո որոշեցի, որ երկրորդ անգամ էլ վիրատվեմ։ Եթե ռեալը բայց մասնակ 10 տարի էլ լիարժեք ապրեք։ Հա։ Իսկ ինչ վիրահատություն է կատարվել։ Հա։ Ստենտավորել է ձեզ։ Այո, այո։ Ռայդա։ Ես անոթներից հանել եմ, դրել են էլի սրտիս էլի։ Հասկանալի է։ Հա։ Հիմա ես ռեալի շատ լավ մասնակ եմ դա։ Եթե երկու տակը ոչ ընդավորեցին, ասեցին որ ախպորս ասել որ ինքը 6 ամիս կյանք ունի, տարեք ինքը կյանք չունի։ Բայց դրանից հետո արդեն ես 7 տարի ապրում եմ, էլի, բայց լիարժեք չեմ ապրում։ Լիարժեք չեմ ապրում։ Կանգատը ինչու՞մ նա ձեր, ասեք, մեր բժիշկները միգուցե խորհուրդ տան։ Նե, ոտերես անդադ տակա, էլի, ոտերես։ Հա։ Եթե դե քայլում եմ, չեմ կարեմ քայլեմ, լիարժեք չեմ ապրում, էլի։ Հասկացա։ Ուղղակի դեղերը խմում եմ, ամրոց բնեմ խմում, պրեստարում եմ խմում, բան եմ խմում, ասպիրին, այտենց ոչ շատ լավ ապրում եմ, ոչ էլ ոնց ասեմ ձեզ, էլի։ Ուղղակի ոնց որ չապրեմ կամ ապրեմ։ Հասկանալի է, հասկանալի։ Բացի դրանից, որ լավ չենք կարող քայլել, կարող ինչ որ սրտի գանգատներ ունենք, սրտի շրջանում սեղմոցներ, զարկերակային ճնշման բարձրացում։ Դե ճնշման համար ես դեղեր եմ խմում։ Իսկ աստիճան կարողանում եք բարձրանալ։ Աստիճան մի հարկ մի կերպ բարձրանում եմ, մի հարկ մի կերպ։ Ահա։ Ուրեմն ասեմ, որ ձեզ անհրաժեշտ է կատարել եւս մեկ անգամ սրտի հետազոտություններ, կարելի է կատարել նաև հոլտեր մոնիտորինգ, որպեսզի, քանի որ նա նշեց, որ բավականին ժամանակ է արդեն կատարվել է միջամտությունը, եւ միգուցե արդեն ժամանակն է եւս մեկ անգամ հետազոտվելի, որպեսզի կարողնա շարունակվի եւ ըստ դրա այս ախտորոշման արդեն ընթացք տալ։ Այսպես կարելի է ընդհանուր ձևավորել խորհուրդը մեր, որ մեր հարգարժան հեռուստատողին պետք է մշտական հսկողություն։ Իհարկե։ Այսինքն ինքը ունի արդեն ձևավորված վիճակ սրտի հետ կապված,
Եվ երբեք չի կարելի մտածել, որ դա 7 տարի կամ 10 տարի տալիս է հնարավորություն ոչինչ չանել եւ ինքն իրան ամեն ինչ կլինի լավ։ Ինքը պետքա լինի որևէ գրագետ բժշկի հսկողության տակ ժամանակ առ ժամանակ այցելի եւ այդ ամեն ինչը իրեն մոտ կարգավորվի հենց որ առաջացավ խնդիրը, ճիշտ է բժշկ, հենց որ ոչ թե կուտակվի, կուտակվի, հետո արդեն էլի վիրահատության կամ ինչ-որ մի բանի խնդիրը ասելու որ նա պետք է հանձնվի Վարյան բիոխիմիական անալիզներ որպեսզի արյան մակարդակությունը իհարկե որովհետև նա ռիսկի գոտում է գտնվում։ Եկեք զանգ ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես կուզեի մի հարց ուղղել այսպեսի, ուրեմն պապիկի մոտ կա ոտքերի այտուցվածություն եւ օրվա մեջ հեվոց շատ ունենում, դրա հետ մեկտեղ նաեւ բարձր զարգերակային ճնշում ունի։ Ինչ խորհուրդ կտաք, որ հետազոտություններից մեր ձեզ դիմենք, որովհետև ոտքերի այտուցվածությունը անշուշտ կապված է անոթների հետ ինչ-որ, դուք ինչ կտեսնեք այդ դեպքում։ Նշենք, որ ոտքերի այտուցը, բարձր զարկերակային ճնշումը, հեվոցը արդեն ցուցում է սրտի էխո հետազոտության, քանի որ կարող այն նպաստել սրտային անբավարարության հենց զարգացմանը։ Դա գնահատելու համար պետք է գնահատենք նրա դիաստոլիկ-սիստոլիկ ֆունկցիաները, ինչպես նաև փականային համակարգը, քանի որ անբավարարությունը փականային նույնպես կարող է բերել պատերի հաստացմանը, որը իր հետևանքը ունի սրտային անբավարարության զարգացումը։ Իհարկե, այս դեպքում անպայման ցուցված է սրտի էխո հետազոտություն։ Իսկ անոթները կնայիք, մի հատ դուպլեքս կանեիք, օրինակ։ Այո, դիֆերենցելու համար կարելի է անցկացնել դուպլեքս հետազոտություն, պարզելու համար դա երակների հետ է կապված, թե սիրտանոթային համակարգի։ Միշտ մեր, իսկ օրինակ ենթադրենք մարդը չունի այտուցներ, դա ինչ է նշանակում, որ ուրեմն ինքը ոչ մի խնդիր, օրինակ ծայրանդամների անոթների հետ էլ չունի, թե ինքը որ գա դուպլեքսի, դուք ինչ-որ բան կարող եք տեսնել։ Այո, իհարկե կարող ենք տեսնել, քանի որ գոյություն են մակերեսային եւ խորանիս երակներ։ Խորանիս երակների խցանումը վտանգավոր է նրանով, քանի որ տրոմբը կարող է բարձրանալ վերև, բերել տրոմբոեմբոլիայի կամ այլ խնդիրների զարգացմանը։ Այս դեպքում նա չի երևում եւ դուպլեքս հետազոտությունը հնարավորություն է տալիս խորանիս երակները գնահատել։ Որևէ ուրիշ ախտանիշ բացի այդուսներից այդ մարդիկ կարող են ունենալ, որը լինի իրեն համ որ ինչ որ նշան գալու։ Այո, եթե ամբողջովին առողջ մարդը գնա, մենք գիտենք, հիվանդ ենք չենք գնում, ուր մնաց որ ասեմ։ Այո, դոկտոր Դավիթ, եթե մենք ունենք զուգակցող շաքարային դիաբետ, հա, նա միանշանակ կարող է ախտահարել անոթները, եթե նույնիսկ սկզբնական շրջանում ցավեր, գանգատներ չկան, քանի որ այս դեպքում էլաստիկությունը թույլանում է անոթները կարող են խցանվել աթերոսկլերոտիկ վահանիկներով եւ արյան շրջանառությունը վատանա, որը աստիճանաբար կարող է բերել ցավերի զարգացմանը, այտուցի եւ այլ խնդիրների ավելի բարդ։ Շատ լավ, զանգում ենք, լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես իմ հարցի մոտ ախտորոշել են գլխի լարվածության ֆոնի վրա գլխացավեր, բայց ինքը բաց այդ գլխացավերը արևի տակ մնալու ժամանակ ունենում է արագ սրտխփոց, սրտխառնոց, ֆսկումներ։ Ուզում ենք ճշտել, դա հնարավոր է կապված լինի սրտի բավարար աշխատանքի կամ որևէ բանի հետ։ Ում դիմենք, ինչպես հետազոտենք։ Շնորհակալություն հարցի համար։ Ասեմ, որ շատ ճիշտ հարց էր, կարա լինի կապված սրտային անբարությունն, ինչպես նաև սրտի անոթավորման հետ կապված խնդիրների հետ, սակայն այդ երևույթները, որ առաջին հենց այսպես որ լսում ենք, եթե դուք լինեիք, ասենք, բժշկի դիմաց, կգնահատեինք որպես գլխուղեղի արյան շրջանառության հետ կապված խնդիրներ, որտեղ նա նշեց, որ նաև սրտխառնոց է ունենում, փսխումներ է ունենում, բայց ամենայն դեպս ճիշտ կլինի առաջին հերթին դիմել նյարդաբանի, այնուհետև հարկ եղած դեպքում նյարդաբանը ինստվում է կուղեկցի սրտաբանի մոտ։ Դե եկեք հիշենք, որ հիմա բժշկական կենտրոնում նյարդաբան էլ կա և շատ տարբեր պրոֆիլների մասնագետներ ունեք, և դուք հենց այդպես էլ մոտենում եք բոլոր հիվանդներին, քանի որ մենք շուշուտ ենք հանդիպում, ես արդեն գիտեմ։ Ճշգրիտ մերի, իսկ պարանոցի անոթների դուպլեքսը նման հիվանդի մոտ ինչ կարող է ցույց տալ, որը վկայի այն, ինչի մասին ասաց Եթե տվյալ հիվանդը նաև ունենում է հաճախակի գլխացավեր, գլխապտույտներ, իհարկե կարող են զարգանալ անոթների հետ խցանումներ կամ իծնե դեֆորմացիաներ լինել։ Այդ ամենը դուպլեքս հետազոտությունով կարելի է հետազոտել, որից հետո բուժում է հիվանդը ստանում, որպեսզի ավելի բարդություններ չզարգանան։ Շատ լավ, Բժիշկ Արուստամյան, կարող եք ասել, օրինակ, եթե մարդը ինֆարկտ տարած,
անձնավորություն, որի մոտ ինչ-որ սպիացել է, իրեն մոտ սրտային անբավարարության նշանները ինչ պատճառով են լինում, իրեն մոտ ինչից է դա լինում. Այսինքն ինչ հետևանք ունի, ինքը ինֆարկտ ունի, հիմա բայց ունեցել է. Ինքը քանի որ ինֆարկտ ունի եւ դուք նշեցիք որ ունի շարակցական հյուսվածք, այսինքն սպիավորվել է, սրտամկանը այդ հատվածում արդեն իսկ իր ֆունկցիան կորցրել է։ Դա բերում է եւս իր հերթին կախված նրանից թե քանի մի մասը սրտամկանի չի մասնակցում արդեն կրճատման մեջ, չէ՞, այս շարակցական հյուսվածքը չի մասնակցում կրճատմանը, նա անշարժ է, հենց դրանից էլ կախված լինելով ըստ տեղակայման սրտամկանի ինֆարկտի եւ իր լոկալիզացիա եւ մեծության չափսերի, հենց ըստ դրանով էլ կարող պայմանավորված լինի հենց արտամղման ֆրակցիան, այսինքն ինչքան տոկոս սրտամկանի չի կծկվում, ինչքանը չի մասնակցում կծկողականությանը։ Եղավ, սիրելի կոլեգաներ, մենք մեկ անգամ էլ կընդհատվենք գովազդի, սիրելի բարեկամներ, տեսնում եք ինչքան հետաքրքիր հարցեր ենք մենք ստանում, դա խոսում է նրա մասին, որ մեր հեռուստադիտողները գնալով ավելի եւ ավելի ինֆորմացված եւ կրթված են բժշկության հարցերի մեջ։ Մենք ունենք եւս մի բաժին, մնացեք մեզ հետ եւ ելի հետաքրքիր հարցեր եւ պատասխաններ կունենանք։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը եւ ունենք սիրելի կոլեգաներ, հեռախոսազանգ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ հետաքրքրում է սրտի առորտայի մեծացման դեպքում, ինչ անել, որ ավելի չմեծանա եւ սրտի արագ աշխատելը դրա հետ կապ ունի, թե դեր ուրիշ կան։ Աորտայի մեծացում դա այդ դիլատացիա, որ ասում ենք, դա է։ Կամ անևրիզմա, կամ ուղղակի աորտայի լայնացում, ուրեմն դա տեղի ունենում աթերոսկլերոզիկ փոփոխություն է, ինչպես նաև հիպերտենզիվ հիպերտոնիկ հիվանդության ժամանակ, երբ որ երկար ժամանակ տարապում է գերճնշման զարկերակը, ինչպես նաև էնդոկարդիտների ժամանակ, երբ որ ախտահարվում է ինֆեկցիոն բնույթի բորբոքումների ժամանակ, դրա համար ընդհանրապես պետք է արյան մակարդելությունը պահել նորմայի սահմաններում, այսինքն միշտ հսկողության տակ պահել արյան մակարդելությունը, ինչպես նաև լիպիդային բոլոր փոխանակության արդյունքները, խոլեստերինը, տրիգլիցերիդը, ինչպես նաև ամենակարևորը զարկերակային ճնշումը չթողենք, որպեսզի բարձրանա։ Հետ մնանք թոքաբորբից, ինչպես նաև ցանկացած ինֆեկցիոն հիվանդություններից։ Ես կարուստանան այնուամենայնիվ ես կուզենայի, որ դուք հիշացնեիք, որ եթե խոսքը գնում է աորտայի անևրիզմայի մասին, այնուամենայնիվ այստեղ որոշ վտանգներ կան, նման հիվանդ։ Դե քանի որ հա մենք չգիտենք անևրիզմայի մասին, եթե չէ, ես ավելի պետք է ասենք։ Այո, եթե խոսքը գնում է անևրիզմայի ժամանակ, ապա անևրիզմայի մասին, ապա անևրիզմաները լինում են շատ տարբեր, դրա համար պետք է առանձնակի հսկողություն, էլ եխոսկոպիկ հսկողություն, այժմ կատարվում է նաև աորտայի պրոտեզավորում, այնց որ այդ խնդիրն էլ է լուծելի։ Քանի որ այստեղ այդ անևրիզմայի հանգարց պատրվելը, դա վարկյանական կարելի ասել մահ է, դրա համար այդ մարդիկ իմանան, որ կա իրենց օգնելու հնարավորությունը կա։ Զանգ ունենք, լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես տարել եմ գլխի հերպես, ինձ այդ ժամանակ ասեցին, որ զգուշ եղեք, սրտի վրա պետք է ազդի։ Անցավ մեկ տարի, ես ստացա միկրոինֆարկտ։ Մինչև դա, ինչքան գնացի բժշկի մոտ, շնչահեղձ էի լինում, կարդիոգրամիա էր անում, ոչինչ չէր հայտնաբերում, հետո ուղարկեց էխոյի, ասեցին, որ միկրոինֆարկտ է ստացել, նա ինձ բուժումներ նշանակեց, վեց ամիս հետո գնացի նորից էխոյի, ասեցին արդեն սպիացել է, բայց հիմա ինձ մոտ ոնց որ հետևանքը մնացել, ես իմ սրտի աշխատանքը նախ լսում եմ եւ հետո պարկելուց քնելուց անընդհատ շնչահեղձ եմ լինում եւ աչքերս արցունկոտվում է, այդպես տևում է մոտավորապես կես ժամ ու հետո անցնում է, ես ինչքան գնում եմ բժշկի, ոչ մեկը այդ հարցին լուծում չի տալիս, ինչ կարող եմ անել, խնդրում եմ պատասխանել։ Բժիշկ Արուստամյան, օրինակ ճիշտ է ասել բժիշկը, ես ուղղակի որոշ չափով զայրացել եմ, գլխի հերպեսը ինչի պետք է ազդի սրտի վրա, դուք ինձ կարող եք մի հատ ասել, թե ինչի պետք է այդպիսի բան լինել, այս մարդուն գցել են մոլորության մեջ, հիմա ինքը ինչ լինի, չլինի, կապում է, չգիտեմ, հերպեսի հետ, թե ինչի հետ է կապվում։ Չեմ կարծում, որ այդտեղ բժիշկի սխալ մեկնաբանություն է, ինձ թվում է մեր հարգարժան տիկինը չի
ճիշտ ընկալ է թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնացել է ինստրումենտների մասին, ինչպես որ ես նշեցի, որ ինֆեկցիոն ցանկացած բնույթի փոփոխություններ օրգանիզմում կարող են առաջացնել խնդիրներ սրտամկանում, ինչպես նաև սրտամկանի ներքին շերտում, այսինքն էնդոկարդում, որոնք կարող են հետևանք դառնալ սրտի անբավարարությունների։ Իսկ ինչ վերաբերվում է, որ նրան օգնություն չեն տրամադրում, ինձ թվում է, այստեղ ավելի խոսքը գնում է այլ փոփոխությունների մասին օրգանիզմ, քանի որ հերպեսի հետ կապված կամ սրտի հետ չկապենք այս ամեն ինչ անմիջապես։ Չէ, կապենք, քանով որ ինքը տարել է ինչ որ սրտամկանի ինֆարկտ, ինչ որ լոկալիզացիա, ինչ որ մասշտաբի, որը պետք է հսկվի ուղարկի, ավելի լավ է հենց այդպեսին ցենց համակարգենք, որպեսզի նրա համար հեշտ լինի։ Լավ, զանգ ընդունենք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ հարցը այսպեսին է, ունենք շողացող առիթմիա, ինչ խորհուրդ կտաք վիրահատության համար։ Շողացող առիթմիայի համար։ Հա, վիրահատությունը այդքան էլ նպաստավոր չի առիթմիայի դեպքում։ Բայց այդքան էլ միշտ չի, չէ՞, որ պետք է լինում վիրահատել շողացող առիթմի։ Չգիտեմ, ինչ շողացող առիթմի, որ փուլի մասին է խոսքը, ինչ տեսակի մասին է խոսքը, մշտական է ժամանակավորի ինչ հաճախականություն ունի։ Համենայն դեպքում, եթե առաջարկել են վիրահատություն, վիրահատական միջամտություն, ես երևի խոսքը գնում եմ ապելացիայի մասին, ինձ թվում է, որ կարելի է հենց դիմել վիրահատական միջամտության, ուրեմն որոշ թերապևտիկ միջոցառումներ անարդյունք են եղել։ Երևի դա է պատճառը, որ այդ թեման վիրահատության առաջարկը։ Եվ քանի որ էլի չգիտենք, չենք տեսել այդ ամբողջը, եթե մեր հերոստատիտողը կուզենա կդիմի եւ ինքը կստանա արդեն ավելի սպառիչ պատասխան, ի՞նչ կու մերի ասացի, խնդրեմ, ի՞նչ նշաններ պետք է լինեն, ախտանիշներ, որ մարդուն թվա, որ ինքը մի հատ վատ չեր լինի սրտի էխոգրաֆիա, անանոթների էխոգրաֆիա մի հատ ենթարկվեր դրա։ Եթե տվյալ անձը իր մոտ նկատում է ցավեր կրծքավանդակի շրջանում, այրոց, որը առաջանում է ֆիզիկական աշխատանքի ժամանակ եւ հանգիստ ժամանակ նա հանգիստ է իրեն զգում, ապա դա նույնպես ցույցում է անցնել սրտի էխո սրտագրություն, սրտաիշեմիկ հիվանդությունը բացառելու համար, ինչպես նաեւ հեվոցը, ինչպես ասացինք, աստիճաններ բարձրանալուց, երկար քայլելուց, զարկերակային բարձր ճնշումը, որը բերում է սրտամկանի պատերի հաստացմանը եւ ավելի բարդ փուլում սրտային բավարարության զարգացմանը, ուղեկցվող շաքարային դիաբետը, կարդիոմիոպաթիաները, բնածին արատները, այս բոլորը ցուցում են հանդիսանում։ Եվ եթե հիվանդը ունի ցավեր, հեվոց, ինչպես նաև ոտքերում այտուցներ, որոնք երկար ժամանակ չեն ացնում, իհարկե ցուցված է դիմել բժշկի։ Շնորհակալություն, զանգ ունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Մեր հիվանդը 3 տարի առաջ սրտամկանի ինֆարկտ ունեցել, ու դրանից հետո այդ ինֆարկտից հետո դեռ չի ստուգվել, բայց ինքը նաև ունի շաքարային դիաբետ։ Ինչ խորհուրդ կտաք, ինչ ստուգում պետքա որ անցնի։ Այս դեպքում իհարկե ցուցվածը, եթե սրտամկանի ինֆարկտը նաև խոշոր օջախով է եղել, անպայման սրտի էխո հետազոտություն անցնել, սրտի կծկողականությունը արտամղման ֆրակցիան որոշելու համար, իսկ եթե շաքարային դիաբետ նույնպես կա, իհարկե դուպլեքս հետազոտությունը նույնպես ցանկալի է, քանի որ զարկերակների խցանման դեպքում կարող է հիվանդի ստորին վերջույթները վնասվել։ Ես կխնդրեմ, որ Բյուշկ Արուստամյանը շարունակի, քանի որ այդ հետազոտությունը ինքնանպատակ չի, եկավ տվյալներով ձեզ մոտ ձեր հայլերը։ Ուրեմն ցանկացած դեպքում, եթե հիվանդը ինչ-ինչ տեղ կատարել է, ինչ-ինչ հետազոտություններ, նամանավանդ երբ որ հետազոտությունները կատարված են պատշաճ, այսինքն ըստ հիվանդի գանգատների, ցուցումների, այդ դեպքում կատարվում է ըստ ախտորոշումների, ասենք եթե կատարվել է էխոսրտագրություն, ըստ ախտորոշումների գնում ենք, եթե պատճառը գիտենք, եթե պատճառը պատճառ հետևանքային կապը կարողանում ենք ստեղծել, ապա կատարվում է բուժում ըստ դրա, ըստ պատճառ հետևանքային կապի, ըստ ախտորոշման, իսկ եթե ոչ, ապա բուժումը կատարվում է սիմպտոմատիկ, այսինքն ըստ էխոսկոպիայի, ըստ էխոգրաֆիայի, ըստ սրտագրության եւ ըստ խոլտար մոնիտորինգի։ Ես գիտեմ, մերի, ինչ նոր
նախաձեռնություններ ունեք ձեր կենտրոնում, հիմա կենտրոնում, որով մեր հեռուստատողներն իմանան, որ միգուցե ինչ-որ սեղճային համակարգեր կամ որոշ բաներ անվճար են։ Այո, գործում են հիմա բժշկական կենտրոնում ակցիաներ, անվճար հետազոտվում են կոմպյուտերային դիագնոստիկայով ճիճվակրությունը, ինչպես նաև ողնաշարի հետազոտությունը, վահանաձև գեղձի անվճար սոնոգրաֆիկ հետազոտություն, ինչպես նաև դենսիտոմետրիան, որը ոսկորների խտությունն է մեզ ցույց տալիս, ինչպես նաև 50% զեղչով մենք հետազոտում ենք սրտի էխո հետազոտություն, պարանոցի վերջույթների դուպլեքս հետազոտություն եւ որովայնի սոնոգրաֆիա։ Վերջինը ցե կանելու որ ես օգտվեմ ինքս գամ։ Համեցեք։ Զանգունենք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Արտաշատից եմ զանգում։ Լսում եմ։ Ուրեմն 2009 թվականին կատարել եմ կարոնագրաֆիա։ Իմ մկաններից 5-ը փակ է եղել։ Բայց ես սրտի չեմ դիմանում, արևիտակ լավ եմ աշխատում, կարողանում եմ դիմանել, սմարտ սուրտ է, ինձ մոտ առաջանում է հևոսներ, սրտի անբավարարություն։ Հիմա ինչ խորհուրդ կտաք, ես կարող եմ արևիտակ շարունակել մնալ, աշխատել, թե ոչ, թե վտանգավոր է դա ինձ, կարող եմ միանգամից 15 ծանր ինֆարկտի, ասում են բժիշկները ներկայացնում, որ իմ աջ ոտքը կոտրված է սրտի, չգիտեմ դա ինչ բան է։ Ճիշտ Արուստամյան, այ իսկական ձեր դեպքն է, սրտաբանական դեպք է։ Ինձ թվում է, այստեղ խոսքը գնում է, որ թե ձախ ոտիկի կոտրվածքի, այ ձախ ոտիկի պաշարման մասին, դրանք սրտի հաղորդականության խանգարումներն են, որոնք ևս կարող են լինել սրտի իշեմիկ ինֆարկտի հետևանքով։ Ուրեմն ասեմ, որ եթե ինչ որ կա ցրտից կամ այսինքն սպազմից շնչահարգելության հետևանքներ, դա նշանակում է, որ հիվանդ ունի սիրտ թոքային անբավարարության ինչ որ բախտանիշներ, եւ այս դեպքում ավելի շատ խորհուրդ կտանք մի հատ հետազոտվել, որպեսզի կարողանանք ավելի ասենք խորը խորհուրդ տանք, որպեսզի մեր տված խորհուրդը ոչ լինի ժամանակավոր, ոչ ինչ որ իր բարդություններ կամ հետևանքներ թողի վատ։ Ես Կարուսամյան, դու փորձեցիք այն ժամանակ խորհուրդներ տալ այս շոկերի հետ կապված, բայց ես ասացի, որ դա կանենք հետո, այ ժամանակն եկելա, հիմա ես խնդրում եմ, որ այնպես ամփոփիչ ասեք բոլորիս համար, բոլորիս, տնենք մի կողմ, ով ունի ռիսկի խումբ է, չէ, ինչպես մեզ պահենք բոլորս, որ մինիմալ ձևի լինի այդ ազդեցությունները, շոկի, արևի եւ նախ դոկտոր Դավիթ, ասեմ, որ շատ լավ կլինի, որ այս ամառային տապին բոլորս զերծ մնանք արևի ուղիղ ճառագայթներից, օգտագործենք շատ հեղուկներ, տարբեր տեսակի, հիմնականում սենյակային ջերմաշարի հեղուկներ, օգտագործենք քիչ-քիչ հաճախակի քանակներով, այլ ոչ թե սպասենք մինչև այնքան ծառավենք, որ այդ որ շիշը դնում ամարթը բերանին ու ամբողջովին խմում է, դատարկել, դա էլ ճիշտ չի, ճիշտ չի դա, կատարել այնպիսի միջոցառումներ, որոնք կապված են ջրային բանի, ջրային միջոցառումների հետ, ջերմակարգավորումը, հա, ավելի շատ ջրային միջոցառումներ, այսինքն այցելենք լողավազաններ, վերջում լոգանք ընդունելու ծնցողներից, հա, ավելի սարը ջրով, կոլ ջրով ծնցողներ, գիտեք, այ հիմա դուք ասում եք, ճիշտ կարծում եմ, ես ասում եմ, որ ամեն ինչը համարյա բոլորը կարող են անել, այսինքն չկա ոչ մի խորհուրդ, որը կապված է նրա հետ, որ դու անպայման պետք է լինես շատ հարուստ, կամ անպայման պետք է ապրես, չգիտեմ ինչ, մի առանձնատան մեջ եւ այլն, մեծ մասը ձեր ասացի կարող են անել բոլորը, բայց ծուլության պատճառով, թե չիմանալու պատճառով, թե հավես չունեն, չգիտեմ, չեն անում, եւ մի պահ է գալիս, չէ՞, օրինակ վերցնում եք նույն շոկը, մարդը դիմանում է, բայց հետո խախտվում է մի բան օրգանիզմի մեջ, այդ ջերմակարգավորումն է խախտվում, այդ հիպովոլեմիան, ջրազրկումն է արդեն հասնում մի կետի, որից հետո արդեն բավականին լուրջ հետևանքներ են, դրանից հետո առաջանում են իհարկե կոլապսներ, ճնշման կտրուկ անկումներ, որոնք էլ հենց մահվան պատճառ են հանդիսանում։ Եկեք զանգ ընդունենք, լսում ենք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեզ։ Ուրեմն ես 24 տարեկան եմ։ Ոչ մի անգամ, ոչ մի խնդիր չեմ ունեցել սրտի հետ կապված, ոչ մի գանգատ չեմ ունեցել։ Հիմա ես ունեմ հղիություն, իմ երկրորդ հղիությունն է, բայց այս մի հղիության ժամանակ հիմա ես ունեմ հետևյալ գանգատները, շունչս անընդհատ կտրվում է, անընդհատ հեվում եմ,
ոտքիս վրա մի փոքր երակի լայնացում ունեմ ու ոտքերս այտուցվում է։ Գնացել եմ ԷԿԳ-ի սրտի, ցույցա տվել եւ սրտաբանը երջակացություն ա գրել, որ իմ մոտ ամեն ինչ նորմալ է, բայց իմ մոտ այդ ամեն ինչը շարունակվում է ու ոնց որ նեղություն ա պատճառում ինձ։ Խնդրում եմ ասեք, ինչը կլինի պատճառը, հնարավոր ա որ Վահանաձև գեղձի հետ կապված ինչ-որ խնդիր ունենամ։ Բավականին բարդ կատեգորիա պացիենտի, որին դուք ինչ էլ քտնեք, խնդիրը առաջանալու, իրեն այստեղը նշանակեմ, թե չէ, ինչ անեմ, որովհետև հարգի։ Այնուամենայնիվ բժիշկները ամեն ինչի նկատմամբ ունեն մոտեցումներ, այ ասացեք։ Ես խորհուրդ կտայի, որ նախ եւ առաջ ստուգել երիկամային, այսպես միզասերական համակարգը, քանի որ հղիությունը իրանից ներկայացնում է օրգանիզմի ծանրաբեռնվածություն, քանի որ արդեն եւս մի մարմին օրգանիզմ ապրում է այն մի օրգանիզմի հաշվին, այսինքն բոլոր օրգանները գտնվում են ծանրաբեռնվածության տակ։ Եվ քանի որ նա նշեց, որ տեղ են ունենում այտուցներ սորին վերջույթների, ես չեմ կարծում, որ դրանք լինեն, ու իհարկե եթե չեն հետազոտվեն նախորոք եւ չունեն սրտային անբավարարության նշաններ կամ անոթային ինչ-որ խնդիրներ, այդ դեպքում ավելի լավ կլինի ստուգել երիկամները, որպեսզի սպիտակուցային այտուցները բացառեն։ Իսկ դրանից հետո թե էլեկտրոսրտագրությունից հետո թե ասել են ինչ-որ նորմալ կամ եւ այլ ինչ-որ բան չի բացահայտվի, դա հենց այդպես էլ կարա լինի։ Էլեկտրոսրտագրությունը բավականին սահմանափակ դեպքերում կարող է ինչ-որ մի բան։ Այսպես կարա ցույց տա, որ բանը չկա, այդտեղ կարելի է կատարել սոնոգրաֆիկ հետազոտություն երիկամների, ինչպես նաև սրտի էխո սրտագրություն։ Ճշգրիտ մերի, չէ՞ որ մենք գիտենք, որ էխո սրտագրությունը եւ ընդհանրապես սոնոգրաֆիան անվնաս է, եւ տվյալ դեպքում դուք խորհուրդ կտայիք, չէ՞ երևի, որ ինչ-որ մի հետազոտություններ անցներ մեր պացիենտը։ Այո, իհարկե, դոկտոր Դավիթ, այն ուլտրաձայնային հետազոտությունը, այսինքն ճառագայթ բացարձակ չի պարունակում։ Սկսեիք հենց Վահանաձև գեղձից եւ այսպես ինչնեի։ Հակացություններ չունի, միանշանակ կարող է անցնել տվյալ անձը։ Բավականին շատ ինֆորմացիա դուք կտայիք։ Եթե իհարկե փականային անբավարարություններ էլ չունի, չեմ կարծում, որ սիրտանոթային համակարգի հետ ինչ-որ խնդիր լինի։ Ապահովության համար իհարկե ցանկալի է։ Զանգ ընդունենք, լսում ենք։ Լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ նորից ձերի, որտեղ Վահանաձև ձեր գեղձի խնդրի հետ կապված, անցել եմ մեկ անգամ հետազոտություն։ Հա։ Երկրորդ դեպքում չկարողացա, բժիշկ Արուստամյան, հիմա ես շատ եմ Վահանաձև գեղձի խնդրիցս բողոքում, այսինքն շնչի բավականացնում։ Հիմա հիմնականում սրտի սախփում ու ձախ ոտքը տայտուցվում է։ Չգիտեմ ինչ անեմ, էլի անթա։ Տարիքս մի երևելի տարիք չի, 38 տարեկան եմ, ունեմ երկու փոքրիկներ։ Նախ ասեմ, որ ժողովրդի մեջ կա կարծրատիպ, եթե ձախ ոտքն է այտուցվում, դեն դա անպայման սրտի հետ կապված է։ Ուզում եմ, որ հերքեմ այդ կարծրատիպը, տենց բան գույություն չունի։ Եթե ձախ ոտքն է, ուրեմն կա խնդիր ձախ ոտքի հետ, հակառակ նրանից այտուցի ինչից է զարգացել։ Եվ հետո ասեմ, որ եթե կա Վահանագեղձի հետ կապված խնդիրներ ունի եւ հետազոտվել է դինամիկ հսկողություն, չենք տեսել, բայց նա ունի նաեւ շնչարկելություն, Վահանաձև գեղձը իր հորմոնալ ստրուկտուրայով այնպեսին է, որ նրա հորմոնները կարող են մասնակցել ուրեմն սիրտոքային համակարգին, եւ հիմնականում ստեղ շնչարկելությունները առաջանում են սրտի ռիթմի խանգարումների դեպքում, այ երբ որ Վահանագեղձի հորմոնները ակտիվացնում են սրտի աշխատանքը, այսինքն ունենք դրական ռիթմ, այսինքն ավելանում է հաճախասրտություն, այդ ժամանակ եւս կարող են առաջանալ հենց շնչարկելությունը, որ ասում շունչից չի հերիքում եւ այլն։ Եվ ստուգել այս դեպքում եւս ցախ ոտքի պատճառով կարելի կատարել դուպլեքս հետազոտություն, իսկ ո՞մա դոկտոր Մերին հաստատեն։ Այ այսպես ասենք, երբ որ մի ոտքն է այտուցվում միշտ ձեր տեսակետից որպես հետազոտողի, ինչն է պատճառը կարող լինել, որ ոչ թե սիմետրիկ է, այլ հենց մի ոտքը։ Ոտքի այտուցը ոչ միայն նշանակում է, որ տվյալ անձը ունի անոթային խնդիր, հա։ Դա կարող է նաև լինել հոդերի հետ կապված, վոսկրային համակարգի հետ կապված խնդիր։ Այդ դեպքում պետք է հիվանդը հետազոտի, որպեսզի դիֆերենցենք, թե ինչ խնդիր է անոթների, երակների հետ կապված, թե այլ խնդիր է։ Շատ լավ, զանգում ենք, լսում ենք։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք հարցս էին ինքնիշխան աշխատող եմ, նախ առաջի հարցը, որ այդ սոցպաթետիկ շրջանակներում
լինում է, հետո կարող ենք հետազոտել այդ հիմա կենտրոնը։ Պետ պատվերի ասացի։ Այ, չէ, պետ սոց փաթեթի, պետական աշխատողները սոց փաթեթի հաշտանակներում հետազոտություններ են անվճարացնում։ Այդ իրավունք կարող ենք այդ օգտվել նրանից։ Նախ դա երկրորդը, երկրորդը այդ պոլիկլինիկայում ունեմ անցյալ տարի հետազոտվել եմ զախորոքի, սրտի զախորոքի թեր սնուցում, կարդիոգրամա արեցի, ասին թեր սնուցումա, բայց ինքը խորը չի։ Այդպես ես դեղամիջոց նշանակեցին, բայց չեմ ընդունել։ Հետո գնացի սոնոգ բանի, էխոյի, արդեն հիվանդանոց, երրորդ հիվանդանոցում, ընդեղ ասին, որ ոչ մի բան չկա։ Այս տարի սոց փաթեթի շրջանակում հետազոտություն են անում, նորից գնացի կարդիոգրամայի պոլիկլինիկա, նորից ասեցին, որ կա թեր սնուցում։ Հիմա ինքը ինձ ինչ-որ ձևով չի անում անհանգստացումյան, աստիճանը բարձրան, ես իմ քաշը նորմայից ավել է, ասեմ, 60 տարեկան եմ, աստիճանները բարձրանալու թևով ունենում եմ, ասեմ, երկու հարկ բարձրանում եմ, թևով եմ ունենում, ես քաշի հետ կապած, եւ այդպեսում ունեմ ոսկերի։ Հիմա կարող ենք պես լինի, որ պոլիկլինիկան կարդիոգրամայի միջոցով ուրեմն է թեր սնուցումը տեսնում, էխոն Չի, շնորհակալություն, մեզ շատ քիչ ժամանակ է մնում, Բժիշկ Արուստանյան։ Ուրեմն պատասխանեմ նախ իր առաջի ուզող հարցին, կապված սոց փաթեթների հետ, դրա համար էկրաններին մեր իմաբժշկական կենտրոնի համարը կգրվի, այնտեղ կարող եք զանգարել ադմինիստրացիային եւ ստանալ ձեր հարցի պատասխանը։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ նա կատարել են էլեկտրոսրտագրություն, տեսել են սրտի սնուցման խանգարում, ինչ-ինչ լոկալիզացիայի, այնուհետեւ հերկվել է դա էխոսրտագրության, դա նորմալ է։ Սրտի սնուցման խանգարումները, որոնք չեն հասել իշեմիկ բնույթի եւ չունեն ֆրակցիայի հետ կապված խնդիրներ, չեն կարող բացահայտվել էխոսրտագրությամբ։ Հենց որ եթե կատարել է էխոսրտագրություն, դա ընդհանրապես շատ լավ է։ Ժիշտ Արուստամյան, մեզ համարյա ժամանակ չի մնում, ուղղակի ես ուզում եմ, որ դուք մի անգամ էլ արագ ասեք այդ շոկերին ինչ անենք։ Շոկերին ունեմ զերծ ենք մնում արևի ուղիղ ճառագայթներ, ուլտրամանուշակագույն օգտագործում ենք հեղուկներ անընդհատ, քիչ-քիչ, բայց հաճախ, եւ օգտագործում ենք սառը, պաղպաղակ կարելի օգտագործել, սառը, հյութեր տարբեր, վիտամիններ ենք շատ օգտագործում, ինչպես նաեւ մրգեր։ Սառը ուղղակի հաճույքի համար, իրականում դա նրա համար է, թեթևացնելու համար, թեթևացնելու այդ զգացողությունները։ Սիրելի բարեկամներ, մենք արդեն համարյա վերջացնում ենք հաղորդումը, ուրախալի եղեք, այ մենք հասկացանք, որ մենք ինքներս կարող ենք ամեն ինչ անել, որ հանկարծ չդառնանք շոքի զոհը, դա բոլորն էլ կարող են անել, շատ տխուր կլինի, որ այսքան խոսելուց հետո, բացատրելուց հետո մարդիկ հանկարծ տուժեն նրանից, որ մենք ապրում ենք շոքի երկրում, ես հեսա շուտով այդ ամեն ինչը մեր մոտ ուղղակի մենք մեր մաշկի վրա, ամեն ինչի վրա զգալու ենք։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։